Անհնար է չանդրադառնալ այս վերջին մեր օրերի քրոնիկային, որից պարզ դեռավ, որ մենք ինքնամաքրման խնդիր ունենք և մենք մեր հասարակության մեջ պետք է արժեքների վերանայում կատարենք ամեն մեկս մեր տեղում։ Բարձրագույն որակավորման հանձնաժողովը իր բոլոր պրոբլեմներով կրում է բոլոր այն նեգատիվ երևույթները, որ ունի մեր հասարակությունն ընդհանրապես։ Իսկ դա համար մեկ, այսպես ասած, նեգատիվ երևույթը ես կանվանեմ անբարեխղճություն։ Անբարեխղճություն կատարված աշխատանքի, սեփական գործի և պատասխանատվության բացակայություն։ Վերջի տարիներին երկու անգամ, 15 թվականին մարտին և 16 թվականին մարտին կատարվեցին կանոնակարգային փոփոխություններ, որի նպատակը մեկն էր՝ մեծացնել, հնարավորինս մեծացնել մասնագիտական խորհուրդների պատասխանատվությունը։ Վերջին տարիներին կատարվում է բողոքում շատ մանրակրկիտ և բարեխիղճ աշխատանք, դրա համար թվերը բավական խոսուն են։ Մոտավորապես 500-ի կարգի պաշտպանություններ են լինում Հայաստանի Հանրապետությունում, թիվը առաջի հայացքից կարող է շատ մեծ թվալ, բայց երբ որ մենք այդ թվից կոպիտ ասած հաշվարկով հանում ենք նրանց, ովքեր պարզապես պաշտպանում են, որ չգիտեմ ինչի են պաշտպանում, նաև որ բանակից ազատվեն, և ազատ պարսիկները մոտ 100, այսինքն մնում է մոտ 300 կարգի, որը բնավել շատ չի, այսինքն ես ինչի եմ ասում, որ 300-ը շատ չթվա։ Եթե մենք այսօր ունենք բարձրագույն ուսումնական հաստատություններ, որտեղ պետք է դասավանդեն, և պարզ է, որ նաև անհրաժեշտություն կա գիտական աստիճանի վկայագրի, այսինքն սերունդ պետք է շարունակվի սերնդափոխությունը, հենց միայն բուհերում։ Վերջին տարիներին ընդ որում ասեմ, որ դոկտորների թիվը չի մեծանում, ըստ երևույթին դրանք են մարդիկ են, որոնք զբաղվում են գիտությամբ, մոտ 40 արդեն վերջի տարիներին, տարեկան, այո։ Ասեմ, որ վերջի տարիներին նաև բոհի աշխատանքի շնորհիվ շատ աշխատանքներ վերադարձվել են, այսինքն շուտով կլինի 3 տարի, որ ես եմ նախագահում այդ համակարգը, մոտ 230 աշխատանք վերադարձրել են խորհուրդ կամ մերժվել են կամ վերադարձվել են կրկնական քննարկման։ Եվ պարզ է, որ դա բավական մեծ թիվ է, միայն այս տարի արդեն 26 աշխատանք հունվարից մինչև այսօր վերադարձվել են մասնագիտական խորհուրդներ։ Մի շարք փոփոխություններ ենք մտցրել կանոնակարգում, հիմնականում նախքվյարկությունն է խստացել, արդեն ներկաների 3/4-ով պետք է քվյարկությունը ընթանա, բացի այդ կա այսպիսի մի կետ, որ եթե 3 անգամ նույն տարվա մեջ մի մասնագիտական խորհրդից հետ է ուղարկվում որևէ աշխատանք, ուրեմն բոհը իրավունք ունի վերակազմավորել այդ մասնագիտական խորհուրդը։ Դա իհարկե լրիվ նորություն է և կարծում եմ, որ դա մի քիչ կզգաստացնի մեր մասնագիտական խորհուրդների անդամներին։ Արտագրություն, որը իհարկե հիմա շատ է հայտնաբերվում, արտագրության դեպքում բոհը կարող է միանգամից մերժել և այդ ատենախոսությունը կարող է դրվել պաշտպանության բնականաբար վերամշակելուց հետո միայն 1 տարի հետո։ Բացի այդ, բոհը առաջին միանգամից աշխատանքները չի մերժում, այլ ուղարկում է խորհուրդ քննարկման, և այդ մերժման գործընթացը պետք է լինի խորհուրդում, այսինքն խորհուրդը պետք է կարողանա, ուժ ունենա և նաև ինքից սկզբունքայնություն կարողանա վերանայել իր որոշումը։ Շատ մեծ թվով Պարսկաստանից եկան այստեղ ասպիրանտուրա, հայցորդություն, հիմա հոսքը կտրվել է և մեր տվյալներով այդ ընդհանրապես էլ արդեն չեն գա, և կարծում եմ, որ այստեղ մենք նաև մեր մեղքի բաժին ունենք, որովհետև մենք շատ անբարեխիղճ մոտեցանք։ Այնտեղ կար լեզվական խնդիր, որը մենք չկարողացանք լուծել, ես մենք նկատի ունեմ
բոլորից ոչ թե բոհը, որտեղ դա բոհից դուրս երևույթ էր, անբարեխիղճ վերաբերվեցին նաև այն մարդիկ, որոնք գիտական ղեկավար էին դառնում, կամ նորմալ չէին ղեկավարում, կամ ես չգիտեմ լեզվական բարիերներ պատճառը, մի խոսքով, իսկ Պարսկաստանում մեր տված գիտական աստիճանի վկայագիրը այնտեղ ստուգվում էր, այսինքն նրանք լուրջ քննության նման մի բան էին անցկացնում, և պարզվում էր ցավոք սրտի, որ տրված գիտական աստիճանի վկայագրերը բոլորը չեն, որ համապատասխանում են, այսինքն տերերը վկայագրին չեն համապատասխանում, և մի քիչ մենք մեր երկիրը, այսպես ասեմ, հայտնվեց ոչ շահեկան վիճակում։ Պորում բացված, մենք այդ բառը հիմա ինչ-որ շատ սիրում ենք, բայց ամեն տեղ այդ բառը տեղավորելը մի քիչ հարկին չի։ Աշխատանքը գալիս է բոհ, այստեղ բոհում ստուգվում է ըստ ամենայնի, բայց եկեք մի բան ասեմ, որը մեր ամենացավոտ կետն է, ամենացավոտ, դրանք գրել տված աշխատանքներն են, այդտեղ բոհը անզոր է դառնում, որովհետև մենք չենք կարող հետաքննություն բացել, թե այդ աշխատանքը ով է գրել, երբ որ մենք բոհը աշխատանք է հետ վերադարձնում, մասնագիտական խորհուրդները շատ հաճախ ընդվզում են, մենք 20 հոգով, 15 հոգով ասել ենք այո, հանկարծ բոհը ասում է ոչ, իսկ մասնագիտական խորհուրդում շատ հեշտությամբ կարելի է հայտնաբերել այդ աշխատանքը ով է գրել, բավականը հայցորդին հարցեր տան, և արդեն պարզ կլինի, թե ինքն է այդ աշխատանքի տերը, թե չէ։ Ես բացառում եմ ամենայն պատասխանատվությամբ, որ ես 3 տարվա մեջ ինձ վրա եղել է ճնշում, և ես ծանոթ բարեկամով անց եմ կացրել վատ աշխատանք, բացառում եմ ամենայն պատասխանատվությամբ, և նաև մի բան ասեմ շատ զարմանալի, առանձնապես ճնշում ինձ վրա չի եղել,